քանի այո, այս պահին Էրեբունի բժշկական կենտրոնում դիտում են 9 հիվանդ, որոնցից 3-ը դեռևս գտնվում են վերակենդանացման բաժանում. Մնացած հիվանդները, որ գտնվում են հիվանդասենյակում, վիճակները բավարարար, կատարվում են համապատասխան ուժական միջոցառումներ, ստանում են համապատասխան ձեռքեր. Ովքեր են 3-ը? Ովքեր են 3-ը? Ըստ հերթականության առաջինը դա Լամբարյանն է, որը վիրահատվել է, բերվել է ՊԿՑ-ի տարածքից, վիրահատությունը նորմալ անցել, առավոտյան ինքը անջատվել է արհեստական սարքից, հիմա ԿՄ գիտակցության մեջ մենք իրավիճակը կայուն ենք գնահատում, երեկվանից հետո զգալի դրական դերաշարժում։ Երկրորդ հիվանդը բավականին ծանր հիվանդ է, որով այնի հրազենային վնասվածքով ոստիկան է, որի ներեկ մենք անհապաղ իրադրություն ենք կատարել որով այնի վրա և այնտեղ վնասում կար հաստավեքի սիգմազե բաղեքի վնասում, վիրահատությունը հարթ անց է, նույնպես հիվանդը առավոտյան անջատվել է արհեստական շնչառության սարքից, հիմա գտնվում է ծանր կայուն վիճակ։ Եվ երրորդը քաղաքացի է, որի մոտ կար ծնոտի կոտրվածք, նույնպես հիվանդը 3-օյան վիրահատվել է, հիմա վիճակը բավարար ենք գնահատում, երևի մոտ ժամերին այդ հիվանդին, այդ քաղաքացուն մենք կտեղափոխենք հիվանդասենյակ և ինքը այնտեղ արդեն կշարունակի իր հետագա բուժումները։ Քանի հիվանդ է դուրս գրել։ 16 հատ հիվանդ էինք, 16 հոգի ենք երեկ ունենում հիվանդանոց և տեղակային 9 կա, 7 հիվանդ դուրս է գրվել։ Որքան են ոստիկան և քաղաքացիական են։ Այս պահին 6 ոստիկան ունենք, 2 քաղաքացի և 1-ն Լամբարյան։ Դրական փոփոխություններ կա, գիտակցությունը պարզ է, վերքի վիճակը բավարար ենք գտնում, ստանում է համապատասխան բուժում։ Ոնց որ տեղ է։ Նաև կարտեղեցին, որ ինքը հրաժարվել է ցավալի։ Ոչ, ինքը ինչ դեր եք ստանում։ Այո։ Բժիշկ, երեք այդ դիմացները հիմնականում ինչ կանգատներ են ունեցել, ինչ վնասվածքներ են։ Դե ես պատմեցի ձեզ, կային թեթև փոքր վերքերով, որոնք մշակվել են, հիվանդներ կային, որոնք ընդունարանից, էմերջենսից մշակելուց առաջի վիրաբուժական օգնությունը ցույց տալուց հետո ուղարկել ենք տուն, որովհետև կարիք չկա հիվանդանոցում մնալու, այն հիվանդներ, որոնց պետք է գոնե 1-2 օր հետևել։ Պարոնական, տեսակցել են հարազատները հիվանդներին։ Ես ճիշտ ասած չեմ կարող պատասխանեմ այդ հարցին, որովհետև չգիտեմ ինչ ասեմ։ Այսինքն այդ արգելքը դրված է ոստիկանների կողմից, դեռ թե միայն ԴՊԾ գնդին։ Մենակ ՊՊԾ գնդին է վերաբերվում վերաբերվում։ Այո, երեք ինքը իրավիճակը բավարար էր և երեք իրան տեղափոխել են կալանավորների հիվանդանոց։ Մանկահասակ երեխաների ունենում։ Ոչ, մենք մանկահասակ երեխա 3 չենք ունենում։ Շնորհակալություն։